ATV'nin ներկայացնում է։ Օգնեք, խնդրում եմ, թող, արդեն թող։ Խղճուկ վիճակով չնստես իմ դեմ, այդ ինձ ներվայնացնում է, հասկանում ես։ Մենակ չազես նոնոյին նախաղացել։ Դե երևի սաղ գիշեր պահակ ես, չէ՞ նստել։ Մենակ դե սաղ չկաս մատով չկպնես։ Չես վախենում, հավատարիմ շունդ ներս մտնի։ Մի անհանգստացեք, առաջին անգամը չի։ Նեղացած ես ինձ նստեր։ Չկա մարդ, չկա պրոբլեմ։ Քեզ տեղ կսատկացնեմ, հորդ էլ ընդեղ սատկացնել կտամ, հասկացա՞ր։